Տեսեք, լիբերալ տեսության մեջ պետության կարգավորիչ ֆունկցիան կրկնեմ, պետության կարգավորիչ ֆունկցիան անտեսվում է այս կամ այն կերպ, օրենսդրությամբ, մաքսային ծառայություններով եւ այլն եւ այլն։ Պրոտեկցիայի քաղաքականություն չի վարվում։ Նրա համար, ասենք լիբերալի համար շատ լավ է Հայաստանը ողողել ֆրանսիական կոնյակով կամ ավելին ասեմ, մեր ձարու միջին արևելքից ներգրած լոլիկի հսկայական վագոնների խմբականագով կամ կանադական ուրեմն ծառից այս պատրաստված սպիրտով քայքայելով արդյան դաշտի խաղողագործություն, տնտեսություն եւ այլն։ Օրդո լիբերալ տեսությունը առաջին հերթին շեշտում է օրենքը, օրդո լատիներեն է, կարգ, կանոն, օրենք, ուրեմն սա սահմանափակում է լիբերալիզմի տեղաշարժի այսպես այլանդակ կողմերը, թերությունները, որտեղ պետությունն ունի հստակ կարգավորիչ ֆունկցիա։ Պետությունը այստեղ նման է ուրեմն այս պատկերացման մեջ ֆուտբոլային իրավարարի, մշակված է օրենսդրությունը, խաղի կանոնները հայտնի են, որոնք օրենքներն են, եւ նա սուլիչը ձեռին կարգավորում է յուրաքանչյուր խախտեցիր եւ վերջ։ Ոչ, նա չի միջամտում տնտեսությանը, եւ մեր ժողովրդի համար սա բացառիկ արժեքավոր տեսակետ է, ինչի իմաստով։ Մենք գիտենք հայի նախաձեռնողականությունը, եւ այդ նախաձեռնողականությունը օգուտ է բերում բոլոր բարագանում։ Ուրեմն, այստեղ թվում է առաջին հայացքից կարծես թե տարբերություն չկա, բայց այս տարբերությունը ահռելի է, ինչ որ մեր մոտ չի լինում։ Պետությունը ունի նաև պրոտեկցիայի քաղաքականություն մեր պարագայում։ Ուզում ես ֆրանսիական կոնյակ խմել, քո հարցն է։ Կես լիտրը $500, ինչ կան ուզում ես խմել։ Հայկական, տեսեք, մի երկու տարում Հայաստանի խաղողագործությունը այնպեսի թրիչ կունենա, որ նրա խաղողն ու կոնյակը կմրցակցի եւ վստահ կհաղթի ֆրանսիականին, որտեղ մեր արևը, մեր հողը եւ մեր մասիս սարը կողքին աշխարի ոչ մի կետում չկա։ Լիբերալներ տա չեն անում, այս կամ այն կերպ շրջանցում են այդ օրենսդրությունը։ Այստեղ նորից վերադառնամ արժեքային համակարգին։ Մեր արժեքային համակարգի մեջ աստվածային այն պատկերացումը կա, որ նորմալ բան է, տղամարդը տղամարդը, կինը կինը։ Ես երբեմն ուսանողներին հարցնում եմ էքսպերիմենտի իմաստով, ասում եմ՝ դուք կուզեք, որ ձեր պապան ծոցիայի նման լինի, դիկնոջ։ Բոլորն ամբաց տանում են, ենթագիտակցության մեջ հստակ տրված է տղամարդը որտեղ է, կինը տղամարդ է։ Լիբերալների համար մեկ է միջազգային օրենքը խեղաթյուրելով, մարդու իրավունքներից խոսելով, բայց հավաքական մեծամասնության իրավունքներն անտեսելով Հայաստանը ողողել են արդեն կապույտ կարմիրներով, գազարագույններ եւ այլն։ Այսինքն տեսեք, հիմա նաեւ արժեքային համակարգի մասին է խոսքը, եւ կամի բան, որ բոլորը պիտի իմանան, լիբերալ տեսության համար կարևոր չի որտեղ է գաղափարը ծնվում։ Օրդո լիբերալ տեսությունը ազգայնացման այսպես բանով, հա, պրիզմայով այս բոլորը բաց է թողում եւ նա դառնում է այս պարագայում ոչ միայն գաղափարի, տնտեսության, մշակույթի յուրացնող այդ երկիրը, նա դառնում է արտահանող։ Դրա համար ես ունեմ մի ագրեսիվ, ես չվախենա ոչ մեկը, մտահղացում, եթե մենք իմ ասած ձևով կթեքենք Հայաստանը դեպի քրիստոնյա այդ դեմոկրատական արժե համակարգ, մենք ժամանակին ինչպես 301-ից հետո էլ արտահանեցինք քրիստոնեություն աշխարհ, հիմա կարտահանենք քրիստոնեություն նույն կարգով աշխարհ, եւ կարծում եմ աշխարհի քրիստոնական եւ բարոյական դիմագծի համար դա շատ օգտակար կլինի։ Մնացածը չեմ ասում, որ այդ բոլորը պիտի կարգավորված լինի եւ այլն։ Հիմա տեսեք, այստեղ մի բան ասեմ, որ դոլար լիբերալ տեսությունը հստակ ասում է, որ ազգային բուրժուազիան պաշտպանված պետք է լինի։ Դեսեք, թվում է, թե ես պետք է խոսեմ հարուսների դեմ, մեծահարուսների դեմ, ոչ, ուրեմն այս տեսությունը բազավորվում է, հովանավորում է այն հսկայական, ուրեմն ֆինանսական հոսքերի տերերին, արդյունաբերության եւ այլն, ովքեր մեր երկրի տնտեսական ողնաշարն են ունելա։ Այսինքն, այստեղի տարբերությունը մարքսիզմի պրոլետարի գնահատականը չի, հակադիր բուրժուազիա, այսպես նախկին տերմինով, այլ նաեւ ինչպես որ սոցիալական անապահով խավը պետք է պաշտպանվի բոլոր իմաստներով, բոլոր տեսակետներով, գոնե մինիմումից որոշակի բարձր չափորոշիչներով, այլ ազգային տնտեսվարողը պետք է պաշտպանված լինի։ Մենք պետք է ունենանք մոնոպոլիաներ աշխարհ թափանցելու համար, ինչպես ասենք ամերիկան, ասեք, տեսեք ֆիրմաներն ինչ են անում հարավային Կորեայի տնտեսական էքսպանսիան, ովքեր հոյեր չեմ կազմակերպում, Հունդա եւ այլն,
ուրեմն այս փորձը մենք պետք է ունենանք ուժեղ բուրժուազիա, բայց արդյունաբերական բուրժուազիա։ Մենք պետք է ունենանք ուժեղ արդյունաբերություն, որը բազմազանված է սեփական գիտական հայտնագործությունների վրա եւ գիտությամբ սպառող չպիտի մնանք, եւ արտահանող, ինչպես էին ԽՍՀՄ-ի տարիներին։ Այս բոլորը տարբերություններ են եւ կարծում եմ մեր հայրենակիցը ինձ հետ կհամաձայնվի, որ տվյալ բարակային մենք Հայաստանը նախատեսում ենք ոչ թե սպառողի, այլ արտահանողի տեսակետով, որտեղ լիբերալ տեսությունը վստահ կտանի այդ տեսություն սոցիալական շուկան։ Սեփականության վերաբերող խնդիր հետևյալն է. Ոչ մի խելագար հայ չի կարող մասնավոր սեփականության դեմ խոսել, որովհետև մեր ժողովրդի ջիղի մեջ է ստեղծել եւ այլն, բայց դա պիտի կարգավորվի, բայց կա նաեւ օրինակ ստրատեգիական, այսպես ռազմավարական ուղղությունները, պետական վերահսկողություն պիտի ցույց տան։ Այստեղ մի բացասական բան կա. 30 տարին ապացուցեցին, որ հայի անհատապաշտություն եւ սեփականապաշտություն երբեմն հակապետական գործնական բնույթ է ստանում։ Ինչ չեք հավատում, Սերժ Սարգսյանի եւ այդ ընտանիքի գործնեությունը տեսեք, նախակա կողոպուտի կազմագերպիչ է դառնում։ Հետևապես պետական փայաբաժինը այն կարևորական ճյուղերում պետք է լինի 50+1-ով, մնացածը առաջին հերթին պետք է գերատասել հայկական կապիտալը անպայմանորեն։ Կալիֆոռնիա, Արգենտինա, չգիտեմ, Ռուսաստան, որտեղ գուզեք, Վրաստան եւ այլն։ Երկրորդ մասով, ուրեմն, այս քաղաքականության մեջ պիտի լինի այդ հետևողականություն եւ արդյունաբերությունը պետք է դառնա մեխը։ Պիտի իմանաք, որ Հայաստանը ոչ մի ապակա չի կարող ունենալ, նույնիսկ նանոտեխնոլոգիաների ոլորտում, որը շահբազանց գնահատելի, եթե գլխամասային ձեռնարկությունները Հայաստանում չեն, իսկ որ դրանք Հայաստանում չեն, հաստատ է, իսկ դա նշանակում է, որ Հայաստանը պետք է բազավորվի սեփական հումքի վրա, առաջինը քարն է, այնպես ինչպես Գերմանիան 45 թվականին ածուխի արդյունաբերության վրա հենվեց, ինչու Ադենարի նման իմաստում ասը տեսավ, որ դա է իրենց ունեցածը, որ իրենց կծավալի եւ արեն։ Ուրեմն այստեղ այսպես է, իսկ պետական մասնաբաժնի մասին ես կարծում եմ, որ պետք է Հայաստանը ընդդերք ազգայնացվի անպայմանորեն, եւ մենք պետք է ունենանք վերջնական արտադրանք, ուրեմն ոչ մի խտանյութ չպետք է արտահանենք։ Արտադրանքը առավելագույն չափով պետք է կարողանալ կամ վերահսկել վերջնական արդյունքի մեջ, կամ երկրում կազմակերպել։ Դուք դեռ տեսնում եք օրենսդրական կարգավորումների ձևով։ Այո, բայց դա ստրատեգիայի փոփոխություն է ենթադրում, որը ստրատեգիան ոչ մի կարգավորում չի կարող հարցը փրկել, ասեմ այսպես, դուք պայմանական ասենք Քարագերտի Քարաձուլարանը բիզնես պլանով չեք փրկելու, որովհետև բիզնես պլանով գուցե դա ձեռնտու չէ, բայց ռազմավարական հարցադրման մեջ համահայկական կապիտալով պետք է կանգնեցնել եւ նման ձեռնարկությունները, որոնց արդյունքը հետո մենք կտեսնենք ապագայի մեջ։ Այնպես որ օրենսդրությունը ստրատեգիայի փոփոխության մեջ պիտի լինի։ Եթե մենք ուզում ենք Հայաստան, որը արդյունաբերական արտադրանքի արտահանող է եւ ոչ ճորտի նման այսպես հումքը վաճառողի, հետևապես հարցը փոխվում է։ Հիմա ասեմ, սիրելի Տիգրան, այս խոսքը վերաբերում է նրանց, ովքեր որ ռազմավարություն են մշակում, բայց գրիգոր, ուրեմն Արձրունու խոսքը, որոնց համար օրենք դառնա, բացասականը դրական ընկալումով, որ ստրկությունը հոգեվիճակ է, հաղթահարենք ստրկությունը որպես հոգեվիճակ, ոչ միայն կեցություն է, մենք այս բոլորն ունենալու ենք։ Դրա համար նորից կրկնեմ, Արտաշես Արքան ձեզ զորավիկ, որը Տիգրան Մեծը հայտնի է, ռեալիզացրեց իր պապիկի նախագիծը, նախագծի հիմքերը դրեք, դուք ապագայի միտված բաներ կունենաք։